Բարև ձեզ, Արենակիցներ։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Սույն թվականի հուլիսի 20-ին լողոստիկանության ճանապարհային ոստիկանությունում կայացած խորհրդակցությունը նվիրված էր ճանապարհային ոստիկանության 2016 թվականի առաջին կիսամյակի ծառայողական գործունեության արդյունքների քննարկմանը։ Խորհրդակցությունը վարում էր լողոստիկանության պետ գեներալ-մայոր Կամո Աղաջանյանը։ Հիմնական զեկույցով հանդես եկավ ճանապարհային ոստիկանության պետ, ոստիկանության փոխգնդապետ Իգոր Օհանյանը։ 2016 թվականի առաջին կիսամյակի ընթացքում հանրապետության տարածքում գրանցվել է 20 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել է 5 և վիրավորվել 22 մարդ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 40 պատահարի, 6 զոհի և 49 վիրավորի դիմաց։ Վիճակագրությունից դիտվում է, որ 20-ով նվազել են ճանապարհատրանսպորտային պատահարները, 27-ով վիրավորների, իսկ 1-ով զոհերի թիվը։ ԼՂ ոստիկանության պետը լավ գնահատականի արժանացնելով ճանապարհային ոստիկանության 2016 թվականի առաջին կիսամյակի ծառայողական գործունեությանը իր գոհունակությունը հայտնեց հատկապես ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելման ուղղությամբ իրականացված աշխատանքներից և մի շարք ուղղություններով մասնավորապես անսթափ վիճակում առանց վարորդական իրավունքի վկայականի և արագության գերազանցմամբ տրանսպորտային միջոցներ վարելու անթույլատրելիության վերաբերյալ կոնկրետ հանձնարարականներ տվեց ճանապարհային ոստիկանության պատասխանատուներին։ Ուստի ուսումնասիրելով տեղեկանքը եւ լսելով ճանապարհային ոստիկանության պետի ելույթը, գնահատական ճանապարհային ոստիկանությանը մնում է լավ։ Այս տարիների ընթացքում մենք բոլորս լուրջ ներդրումներ ենք դրել, որ ճանապարհային ոստիկանության ազնագազմը իրենց պարտականությունները կատարել բարձր մակարդակի վրա։ Ամեն ինչ ծանր ծառայությունը ոստիկանության համակարգում ձերն է։ Ես ձեզ բոլորին ասել եմ, ուզում եմ ձեր հարևաններին, ձեր բարեկամներին, ոչ մեկին չպիտի ներեք։ Վաղը չեմ իրիս, որ այդ մարդի գավը շնորհակալություն ասեմ ձեզ։ Ես չեմ ներելու, եթե նման դեպքում ներողամիտ լինեք դուք։ Չի կարելի ալկոհոլ օգտագործած և մեքենա եղեկին նստած։ Մարդիկ պիտի օրենքի սահմանները պատիճկրեն և ուշադրի պիտի լինեք այն տարածքները, որտեղ ճանապարհային ոստիկանության պետը ցույցում տվել է, որտեղ ամառային հանգստի ընթացքում մեր դեպքերի համապատասխան շատանում է։ Եվս մեկ անգամ խիստ կարևորելով անաչառության, օրենքի առաջ բոլորի հավասարության հանրահայտ սկզբունքի անշեղորեն կենսագործման անհրաժեշտությունը, ոստիկանության պետը պահանջեց հոգատար և սրտացավ լինել երթևեկության մասնակիցների հանդեպ, հատկապես Հայաստանի Հանրապետությունից և այլ պետություններից ժամանող զբոսաշրջիկների կողմից երթևեկության ոչ կոպիտ խախտումներ թույլ տալու դեպքում նախապատվությունը տալ բանավոր զգուշացմանն ու պարզաբանմանը, լինել սիրալիր և անհրաժեշտության դեպքում օգնության ձեռք մեկնել նրանց։ Կատարյալ արդարություն, ահա թե ինչ է պահանջում և ակնկալում մեզնից մեր հասարակությունը, իսկ մենք պարտավոր ենք ականջալուր լինել մեր ժողովրդի պահանջներին, նշեց ոստիկանության պետը։ Գնահատում եմ ձեր բոլորի ծառայությունը, գնահատում եմ ձեր ծանրաբերված ծառայությունը, որ ծանրաբերված պատասխանատու ծառայություն է մատուցում է քաղաքացիներին։ 3 տարի տարվա ընթացքում առաջի անգամ լավ գնահատական եմ բերում ճանապարհային ոստիկանությանը։ Դա նշանակում է, էլ ավելի պարտավորված պիտի լինեք, էլ ավելի լավ ձեր ծառայությունում ձեր պարտականությունը կատարենք։ Ես չեմ ասել ձեր ծառայությունը ինչով են ժողովրդը գնահատում, ձեր մարդկային վերաբերմունքը, որ դուք բոլորդ պիտի լինեք ազնիվ, պիտի լինեք արդար։ Օրենքը բոլորիս համար հավասար է։ Եթե մեքենայի ռեգը նստած է, բոլորը վարորդ են ձեր համար, անկախ դրանից պաշտոններ ունեն։ Ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ Արցախի Հանրապետության իշխանությունները անուղղ պայքար են ծավալում թմրամոլության և թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ։ Ու չնայած մեր հանրապետությունում թմրամիջոցներ գործածողները մեծ թիվ չեն կազմում, սակայն աշխարհին սպառնացող այս չարիքի մեր հանրապետության համար նույնիսկ բացառիկ դեպքերի պարագայում ԼՂ կառավարությունը մշակում և համապատասխան գերատեսչություններին է ներկայացնում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում թմրամոլության և թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի ամենամյա միջոցառումների ծրագիր, որի դրույթներից մեկը սահմանում է ԼՂ կառավարության առընթեր ԼՂ ոստիկանության և ԼՂ տեղական ինքնակառավարման ների կողմից հանրապետության ողջ տարածքում կանեպ կակաշ լայնածավալ հակաթմրամիջոցային կանխարգելիչ միջոցառման իրականացումը։
Կանեփ կակաչ միջոցառման շրջանակներում ոստիկանության ծառայողները շրջագայում են ինչպես անմշակ եւ բարձի թողի տարածքներում, այնպես էլ առանձնատներին կից հողամասերում եւ մանրակրկիտ զնության ենթարկում տարածքը։ Թմրամիջոցներ պարունակող վայրի աճած բուսատեսակները սահմանված կարգով ոչնչացվում են, իսկ ապօրինի աճեցվածները փաստաթղթավորում եւ իրավական գնահատականի են արժանանում։ Չնայած մեր հաջորդ տեսանյութը կանեփ կակաչ միջոցառման հետ որևէ առնչություն չունի, սակայն այն նույնպես վերաբերում է թմրամիջոցների ապօրինի շրջանառության մասին թեմային։ Ամիսներ առաջ ոստիկանության քրական հետախուզության վարչության ծառայողների կողմից Արցախի հանրապետությունում հայտնաբերված եւ բացահայտված այս հանցադեպը հասարակական լայն արձագանք է ստացել։ Ու չնայած հանցադեպի վերաբերյալ հանգամանքները մենք կարող ենք ներկայացնել դեռ այն ժամանակ, սակայն հաշվի առնելով քրական գործի հետ կապված մի շարք հանգամանքներ, որոշվեց անդրադառնալ դրան միայն դատարանի կողմից վճիռը հրապարակելուց հետո։ Սկզբից ներկայացնենք մեր տեսանյութի հերոսներին։ Արարատ Արտաշեսի Հայրյան, ծնված 1963 թվականի ԼՂ Հադրութի շրջանի Տող գյուղում, միջնակարգ կրթությամբ ամուսնացած, խնամքին ունի 1 մանկահասակ երեխա, հաստացի բնակվում, իսկ ավելի ճիշտ բնակվում էր Ստեփանակերտ քաղաքի Դավիթ բեկ փողոցի 5 շենքի համար 3 բնակարանում։ Նախկինում չէր դատվել ու չնայած հիմնական աշխատանք չուներ, սակայն զբաղվում էր հողագործությամբ։ Գենադի Կիմի Հովսեփյան, ծնված 1974 թվականի Ստեփանակերտ քաղաքում, բարձրագույն կրթությամբ, ամուսնացած, նախկինում չդատված, սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրեն, բնակվում էր Ստեփանակերտ քաղաքի Կոմիտաս փողոցի 12 տանը։ Սերժիկ Սուրենի Հայրապետյան, ծնված 1952 թվականի հունվարի 25-ին, ԼՂ Մարտակերտի շրջանի Վան գյուղում, բարձրագույն կրթությամբ, ամուսնացած, նախկինում չդատված, բնակվում էր Մարտակերտի շրջանի Վան գյուղում։ Մակար Գուրգենի Հայրապետյան, ծնված 1953 թվականի Ռուսաստանի Դաշնությունում, միջին մասնագիտական կրթությամբ, ամուրի, նախկինում դատված, չի աշխատում, բնակվում էր Մարտակերտի շրջանի Վան գյուղում։ Քրական գործով անցնող Էդուարդ Մայակի Գասպարյանի վերաբերյալ տեղեկություններ չեն հրապարակի, հաշվի առնելով, որ դեռևս նախաքնության ընթացքում հիվանդության պատճառով նա մահացել էր։ Նախաքնության պարզվել և դատաքնությամբ հաստատվել էր, որ Արարատ Հայրյանը 2015 թվականի օգոստոս ամսում նախնական համաձայնության գալով Գենադի Հովսեփյանի հետ առանձնապես խոշոր չափերով հաշիշ տեսակի թմրամիջոց իրացնելու նպատակով Հադրութի շրջանի Լուսավան կոչվող տեղանքում 5400 ԱՄՆ դոլար գումարով ՈՄ քաղաքացուց ապօրինի ձեռք է բերել առանձնապես խոշոր չափերի հասնող 3 կիլոգրամ քաշով հաշիշ տեսակի թմրամիջոց և փոխադրելով այն Ստեփանակերտ քաղաք ապօրինի իրացրել է Գենադի Հովսեփյանին, իսկ վերջինս էլ իր հերթին Էդուարդ Գասպարյանին։ Շուրջ 2 ամիս անց նույն կեր նույն քաղաքացուց այս անգամ 4100 ԱՄՆ դոլարով ձեռք է բերել 1 կիլոգրամ 200 գրամ ափիոն տեսակի թմրամիջոց և նույն ժամանակահատվածում ու նույն տեղանքում իրացրել Գենադի Հովսեփյանին։ Իսկ վերջինս էլ փոխադրելով այն մայրաքաղաք Ստեփանակերտ ապօրինի իրացրել է Էդուարդ Գասպարյանին։ Երորդ անգամ 2015 թվականի դեկտեմբերին ՈՄ քաղաքացուց գումարը հետագայում վճարելու պայմանով կիլոգրամ 2400 ԱՄՆ դոլար գումարով Արարատ Հայրյանը ձեռք է բերել 4801 գրամ քաշով ափիոն և 946.5 գրամ հաշիշ տեսակի թմրամիջոցներ և ապօրինի տեղափոխելու մայրաքաղաք 1 կիլոգրամ 200 գրամ ափիոնը նորից իրացրել է Գենադի Հովսեփյանին, իսկ վերջինս նույն ժամանակահատվածում իրացնելու նպատակով վերոնշյալը ապօրինի պահել է Ստեփանակերտ քաղաքի Կոմիտաս փողոցի իր կողմից բնակելի թիվ 12 տանը, որն էլ 2016 թվականի փետրվարի 9-ին ոստիկանության ծառայողները հայտնաբերել են։ Քննության ընթացքում հաստատվել է նաև Սերժիկ Հայրապետյանի կողմից Էդուարդ Գասպարյանից 2015 թվականի հոկտեմբեր ամսում 140,000 Հայաստանի Հանրապետության դրամ գումարով 70 գրամ, այնուհետև 2015 թվականի դեկտեմբեր ամսում 60,000 դրամ գումարով 30 գրամ հաշիշ տեսակի թմրամիջոց ձեռք բերելու հանգամանքները։ Կարելի է միայն կռահել, որ մեր տեսանյութի հերոսները ամենևին էլ մտադրություն չունեին հետ կանգնել իրենց հանցավոր գործողություններից, եթե իհարկե ոստիկանության ծառայողները հարկադրաբար չկասեցնեին այն։ 2016 թվականի փետրվարի 9-ին օպերատիվ տվյալներ իրացնելիս
Ստեփանակերտ Գորիս ավտոճանապարհի 11-րդ կիլոմետրին ոստիկանության քրական հետախուզության վարչության ծառայողները ստուգման ենթարկեցին ՎԱԶ 2106 մակնշի ավտոմեքենան, որի ընթացքում Էդվարդ Գասպարյանի մոտ հայտնաբերվեց 252 գրամ ափիոն և 93.3 գրամ չափով հաշիշ տեսակի թմրամիջոցներ։ Քրական գործով անցնող Մակար Հայրապետյանի մոտ իր կողմից օգտագործվող պայուսակի մեջ հայտնաբերվածը զգալի չափերի հասնող 0.31 գրամ ափիոն տեսակի թմրամիջոց է, որը պարզվեց, որ ձեռք է բերել 2014 թվականի սեպտեմբեր ամսին։ Հաջորդը Սերժիկ Հայրապետյանն էր, ում գրպանում հայտնաբերվածը 1.6 գրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց էր։ ԼՂ առաջին Ատյանի դատարանը հունիսի 17-ին վճռեց կատարած արարքի համար Արարատ Արտաշեսի Հայրյանի և Գենադի Կիմի Հովսեփյանին մեղավոր ճանաչել ԼՂ քրական օրեսգրքի մի շարք հոդվածներով կատարած արարքի մեջ և վերջնական պատժի ենթարկել 8 տարի ժամկետով ազատազրկման։ Սերժիկ Սուրենի Հայրապետյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակվեց 4 տարի ժամկետով ազատազրկումը, սակայն ԼՂ քրական օրեսգրքի 69-րդ հոդվածի կիրառմամբ նրա նկատմամբ սահմանված պատիժը պայմանականորեն չկիրառվեց, սահմանվելով 4 տարի ժամկետով փորձաշրջան։ Մակար Գուրգենի Հայրապետյանը մեղավոր ճանաչվեց ԼՂ քրական օրեսգրքի 279-րդ հոդվածի առաջին մասում նախատեսված հանցագործության կատարման մեջ և դատապարտվեց 4 ամիս ժամկետով ազատազրկման։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն եք ներկայացնում Հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Սույն թվականի հուլիսի 13-ից մինչև հուլիսի 21-ն ընկած ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ Հանրապետության տարածքում արձանագրվել է 4 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 1 քաղաքացի մահացել, իսկ 5-ը ստացել են մարմնական վնասվածքներ։ Նշված դեպքերից համառոտ ներկայացնենք միայն մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարի դեպքը։ Հուլիսի 16-ին ժամը 9:30-ի սահմաններում 1946 թվականին ծնված Շուշիի շրջանի Հին Շեյն համայնքի բնակիչ Ենոք Հովսեփյանը վարելով իրեն պատկանող ԳԱԶ 53 ավտոմեքենան Հին Շեյն համայնք տանող ճանապարհին դուրս է եկել երթևեկելի մասից, գլորվել ձորը և տեղում մահացել։ Նույն ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է գողության և մարմնական վնասվածք հասցնելու 2 ական, թմրամիջոցների ապօրինի շրջանառության, պաշտոնական լիազորությունների չարաշահելու, խարդախության, վաշխառության և ավտոմեքենափախցնելու 1 ական հանցագործության դեպք։ Իրականացված օպերատիվ հետախուզական և քնչական գործողությունների արդյունքում բացառությամբ գողության 1 հանցադեպի, մնացած բոլոր դեպքերով հանցագործություններ կատարած անձիկ հայտնաբերվել են։ Նշված ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում արձանագրվել է 163 ահազանգ, որոնցից 134-ը բուժհաստատություններից ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 18-ը միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարների, իսկ մնացածը այլ բնույթի վերաբերյալ դեպքերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր է մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվությանը ենթարկվել տրանսպորտային միջոցների 258 վարորդներ, որոնցից 232-ը սահմանված արագությունը գերազանցելու, 10-ը անսթափ վիճակում, 7-ը առանց վարորդական իրավունքի, 6-ը տեղ զնության կտրոն չունենալու, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Ուշադրություն, հարգելի համերկրացիներ, ամառային ժամանակաշրջանի հետ կապված հրատապություն են ստանում հատկապես հանգստյան գոտիների հարակից ճանապարհահատվածներում անվտանգ երթևեկության ապահովման ուղղությամբ իրականացվող աշխատանքները։ Հնարավոր ճանապարհատրանսպորտային պատահարները կանխելու նպատակով ԼՂ ոստիկանության պետ գեներալ-մայոր Կամո Աղաջանյանի հրամանով ճանապարհային ոստիկանության անձնակազմը անցել է ուժեղացված ծառայության և մշտական վերակարգեր սահմանել հանգստյան գոտիների մերձակայքում։ Հանգիստը բնության գրկում վայելող վարորդներին ճանապարհային ոստիկանությունը հորդորում և միաժամանակ պահանջում է չտրվել գայթակղությանը և ոգելիցի ազդեցության տակ չվարել տրանսպորտային միջոցները։ Հակառակ դեպքում զգուշացնում ենք, որ կկիրառվեն օրեսդրությամբ սահմանված ամենախիստ պատժամիջոցները։
Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Բարինան ձեզ։